Բարև ձեզ սիրելի փոքրիկներ, արդեն վերադարձել եք դասերից հետո, պատրաստ եք նոր դաս անելու։ Հա, ես գիտեմ, որ հոգնած եք, բայց մենք մեր սովորելու ընթացքում հավելյալ չենք հոգնում, որովհետև սովորում ենք խաղալով, զվարճանալով, երգելով և պարելով։ Բայց նախ ինձ պետք են իմ փոքրիկ ընկերները։ Երեխաներ, դե եկեք ինձ մոտ։ Կամաց փուչիկները ոտ չբարձրանան, ահա, ովքեր են իմ այսօրվա հյուրերը, մենք միասին արդեն սովորել ենք մի քանի տար։ Անահիտը և Հայկը։ Երեխաներ, իսկ դուք հեշտ եք սովորում տառերը։ Այո։ Իսկ ինչպես եք սիրում սովորել, երեխաներ։ Խաղալով։ Ես էլ եմ սիրում խաղալով սովորել, և մենք այսօր պետք է սովորենք նոր տառը։ Բայց մինչ կպարզենք, թե որ տառն ենք սովորելու, պետք է պայթեցնենք այս փուչիկները։ Երևի հենց այդպես էլ կպարզենք, թե որ տառն ենք սովորելու այսօր։ Ինչ եք կարծում, Հայկ։ Եկեք ես ձեզ տամ ասեղները, և դուք սկսեք պայթեցնել, տեսնենք, թե ինչեր դուրս կգան մեր փուչիկների մեջից։ Դե, սկսեցինք։ Ինչ դուրս եկա։ Դուք պայթեցրեք, ես արագ ասեմ։ Ահա, Շ տառն է։ Ոյ։ Իսկ այստեղ on, տեսնեմ, ան է, ռն, ոյ, ռն, կն, և ին է, ոյ, իսկ սա ինչ է, տեսնեմ, Փուչիկ։ փուչիկներ են։ Այդ ինչպես եղավ, այստեղ բոլորը տառեր էին, իսկ սա փուչիկներ։ Երեխաներ, սա ձեզ ինչ-որ բան հուշում է, այս տառերը մենք բոլորը սովորել էինք։ Իսկ Փուչիկ, Փ-ն չենք սովորել, ճիշտ է երեխաներ, փուչիկ։ Այսինքն մենք փուչիկի մեջից հանեցինք նկար, որի վրա նկարված էին փուչիկներ և պարզեցինք, որ այսօրվա մեր տառը Փ-ն է։ Երեխաներ, ես հիշում եմ, որ մեր վերջին շրջանի սովորած բոլոր հնչյունները բաղաձայն են։ Երևի Փ-ն էլ կլինի բաղաձայն, բայց ինչ եք կարծում։ Այդպես առանց ստուգելու որոշենք, թե մի հատ ստուգենք, երգենք։ Ստուգենք։ Ճիշտ եք։ Դե եկեք երգենք միասին, երեխաներ։ Փաստորեն ես ճիշտ էի, Փ-ն ևս Բաղաձայն է։ որովհետև չկարողացանք երկար արտասանելով հնչեցնել այն։ Երեխաներ, քանի որ փորձեցինք երգել, եկեք այդ երգելու կարևոր գործը վստահենք մայստրոյին և արևիկցիներին և խնդրենք նրանց մեզ համար կատարեն Փ տառի երգը։ Լիցքավորվեցինք և արդեն պատրաստ ենք անցնել մեր հաջորդ խաղին։ Երեխաներ, իմ ձեռքում կան նկարներ, հիմա ես հերթով ամեն մեկիդ կանչելու եմ, ցույց եմ տալու նկարներից մեկը և դուք փորձելու եք ինչպես կարողանում եք կլինի հարցերով, բառերով, ձեռքերով ցույց տալով բացատրել, թե ինչ է պատկերված նկարում, իսկ մյուսը գուշակելու է։ Հասկացանք Հայկ խաղի օրենքները։ Այո։ Անահիտ, առաջինը դու ես։ Զգույշ։ Ինչ է նկարված։ Հասկացար։ Դե կարող ես հիմա բացատրել Հայկին։ Հայկ ուշադրի։ Կացինով կտրում են, հետո վառում են։ Իդեպ, մի հուշում էլ ասեմ, բոլոր պատասխանները Փ տառով են սկսվում։ Փայտ։
Կեցես Հայկ, Անահիտ դու էլ շատ լավ բացատրեցիր։ Այո, երեխաներ, փայտ։ Հաջորդը Հայկ, քո հերթն է։ Մոտեցիր։ Տեսնեմ կկարողանաս։ Այսպես կանգնիր, որ Անահիտը չտեսնի նկարը։ Այսպես։ Սա ինչ է։ Կարող ես բացատրել։ Դե սկսիր։ Դրանք թռչուններ ունեն։ Որ թռնում են, իրանցից թափվում է այդտի։ Թռչունների վրա ինչեր կան, ու շատ Փետուրներ։ Ճիշտ է, այո, դարձյալ փտառով է սկսվում։ Կեցեք երեխաներ, այո, փետուրներ։ Հիմա Անահիտն է, Հայկ դու գնա, ես Անահիտին նկարը ցույց տամ, Անահիտը բացատրի քեզ։ Կկարողանաս բացատրել։ Դե փորձիր։ Որ ինքը երկար կնճիթ ունի։ Ու ինքը մեծ է։ Ու շատ մեծ է, ճիշտ։ Փիղ։ Կեցեք, դարձյալ սկսվում էր փտառով, փիղ։ Ահա, եւ մնաց վերջին նկարը, Հայկ, քո հերթն է։ Սա մի փոքր բարդ է, տեսնեմ կկարողանաս բացատրել եւ արդյոք Անահիտը կկարողանա գուշակել։ Դե բացատրի։ Ինքը կտուցով խփում է ծառին։ Եվ ինչ է։ Միջատներ է ուտում։ Փայտ փորիկ, ճիշտ է։ Կեցեք երեխաներ, շատ լավ խաղացիք այս խաղը։ Ինձ մոտ եկեք։ Մեզ ինչ է մնացել երեխաներ, մենք տեսել ենք, թե ինչպես է գրվում փտառը։ Ոչ։ Դե եկեք միասին տեսնենք, թե ինչպես են գրվում փ մեծատառն ու փոքրատառը եւ միասին փորձենք գրել։ Դե Փ մեծատառը գրելու համար տողի վրա փոքր կեռիկով մասնիկ ենք անում։ Հետո մասնիկին կպած տողի վերևի հատվածից ուղիղ գծով իջնում ենք, հատում տողն ու մի փոքր ցած իջնում։ Այնուհետև գծի աջ կողմում նույն փոքր կեռիկով մասնիկն ենք անում։ Փ փոքրատառը գրելու համար տողի վրա առանց կեռիկի փոքր մասնիկ ենք անում։ Հետո մասնիկին կպած տողի վերևի հատվածից ուղիղ գծով իջնում ենք, հատում տողն ու մի փոքր ցած իջնում։ Այնուհետև գծի աջ կողմում նույն փոքր կեռիկով մասնիկն ենք անում։ Երեխաներ, առաջարկում եմ հիմա մենք էլ փորձենք գրենք փ մեծատառն ու փոքրատառը, որից հետո եւս մեկ խաղ կխաղանք։ Լավ։ Ես այստեղ գծում եմ տողը։ Անահիտ, դու այս մասում գրում ես փ մեծատառը։ Կեցես, շատ ճիշտ գրեցիր։ Իսկ Հայկ դու կողքին գրում ես փ փոքրատառը։ Այ, այդպես, ճիշտ է։ Շնորհակալություն փոքրիկներ, ես կարծում եմ, որ մենք արժանի ենք եւս մեկ խաղ խաղալուն, բայց այս մեկը մի փոքր բարդ է լինել։ Երեխաներ, քանի որ մենք արդեն շատ լավ ենք ճանաչում փտառը, խաղում ենք բարձերով խաղը։ Մենք ունենք այստեղ բարձեր, որոնց վրա գրված են տառեր։ Պետք է այնպես իրար միացնենք այդ բարձերը, որ ստանանք բառեր։ Կարծում եմ հասկացաք կանոնները։ Եկեք նախ բարձր արտասանենք եւ տեսնենք, թե ինչ տառեր ունենք։ Փ, Տ, Ա, Փ, Շ։ Ահա, դե եկեք բառեր կազմենք եւ կարծում եմ, որ անպայման այդ բառերի մեջ պետք է լինի մեր այսօրվա սովորած փ տառը։ Անահիտ, ինչ ես կարծում, ինչ բառ կարող ենք կազմել։ Հայկ, դու ունես տարբերակ։ Դե ասա։ Ասա բոլորս։ Ափ։ Ուր է։ Ափ։ Ափ, այստեղ էլ կա ա։ Արի ես մյուս այով կազմենք։ Ես փ-ն պահեմ, դու ան։ Այ, որտեղ ենք պահում, ճիշտ է, այ այսպես, ստացվեց, Անահիտ, տես ճիշտ ենք պահել։ Ստացվեց բառը, ափ։ Շատ ապրեք, ինչ մնաց եւս 4 տառ ունենք այստեղ, որոնցով պետք է կազմենք էլի բառ։ Ինչ բառ կարող ենք կազմել երեխաներ։ Փշատ։ Փ, Շ, Ա, Տ։ Կեցես, Անահիտ, ստացվեց։ Դե եկեք այս ափ բառը դնենք այստեղ, կարծում եմ կերևա։ Եվ ես օգնեմ ձեզ միասին կազմենք փշատ բառը։ Հայկ, որն է առաջինը։ Փն։ Ահա։ Փն, Հետո Շ։ Փ, Շ, հետո ան եւ վերջում տ-ն։ Եկեք միասին պահենք։ Բարձր, այ այսպես։ Փշատ, ստացվեց։ Տեսեք, սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ։ Փ, Շ, Ա, Տ։ Կեցեք երեխաներ, դե եկեք այստեղ դնենք այնպես, որ երևա եւ
ամփոփենք մեր այսօրվա սովորածը։ Որ դառնենք սովորել այսօր։ Այսօր սովորել ենք փտարը։ Այսօր սովորել ենք փտարը։ Ինչպիսի հնչյուն էր այն։ Բաղաձայն։ Բաղաձայն։ Ինչ խաղեր ենք խաղացել։ Փուչիկներով խաղը։ Փուչիկ փ չէ, սկսվում է փ տառով։ Տեսանք, թե ինչպես է գրվում փ տառը եւ գրեցինք այն։ Եվ գրեցինք, ինչպես նաև լսեցինք Փ տառի երգը։ Շնորհակալություն սիրելի փոքրիկներ, մեզ հետ դասը անցկացնելու համար։ Դուք կրկնում եք տանը այն ամենը, ինչ սովորել ենք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ դասերից հետո։ Բարև ձեզ իմ շատ սիրելի հեռուստադիտող երեխաներ, ուրախ եմ, որ դասերից հետո միացել եք մեզ։ Այսօր էլ միասին խաղալու ենք, խաղալով սովորելու ենք։ Ես շտապում եմ ձեզ ներկայացնել ինձ հյուր եկած գեղեցկուհիներին, ում հետ էլ այսօր մենք միասին սովորելու ենք։ Բարև ձեզ աղջիկներ։ Ողջույն։ Ես ընկեր Շուշանն եմ, եկեք ծանոթանանք։ Ինչ է քո անունը։ Մարիկա։ Իմ անունը Աննա է։ Ուրախ եմ ձեզ տեսնել։ Սիրելի երեխաներ, մենք բոլորս ապրում ենք որտեղ։ Հայաստանում։ Մենք բոլորս ապրում ենք Հայաստանում եւ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք։ Ոմանք ապրում են քաղաքներում, ոմանք ապրում են գյուղերում։ Այդ գյուղերն ու քաղաքներն էլ ունեն իրենց թաղամասերը, որտեղ կան շենքեր, տներ։ Մեզանից յուրաքանչյուրն ունի իր տունը, իր բակը։ Այս բոլորը իհարկե դուք արդեն գիտեք, բայց հիշեք, որտեղ էլ որ մենք ապրելուց լինենք, որ քաղաքում, որ գյուղում կամ որ երկրում, բոլոր հայերը իրար բարեկամներ են։ Դե ինչ, քանի որ խոսեցինք բարեկամությունից, առաջարկում եմ մեր այսօրվա հաղորդումը սկսենք մի շատ հետաքրքիր խաղից։ Պատրաստ եք։ Այո։ Ահա, հիմա կխաղանք մի խաղ, որի համար ձեզ կդնեմ այս գեղեցիկ թագերը։ Մեկ Մյուսը կդնեմ Աննային։ Ահա, աղջիկներն ավելի գեղեցկացան։ Հիմա կհարցնեք, ինչու են պետք այս թագերը։ Սիրելի երեխաներ, ես այստեղ ունեմ նկարներ, որոնք որ որոշակի խմբի են պատկանում։ Օրինակ, պատկանում են կահույք խմբին, հագուստ, երաժշտական գործիք, կենդանի, բանջարեղեն, գրենական պիտույքներ։ Քանի որ դուք պիտի գուշակեք ձեր ճակատին փակցված նկարը հարցադրումների միջոցով, այս խմբերը ես գրել եմ, որպեսզի դուք շատ ավելի հեշտ կողմնորոշվեք հարցերը տալու ժամանակ։ Հասկացաք կանոնները։ Այո։ Ահա, խաղը կոչվում է ով եմ ես, ինչ եմ ես։ Առաջին նկարները ես հիմա կփակցնեմ։ Սկզբում Աննային։ Ահա, իսկ Մարիկան հարցերի միջոցով կփորձի օգնել Աննային, որպեսզի Աննան գուշակի ինչ է պատկերված նկարում։ Սկսեցինք Աննա։ Ես կահույք եմ։ Ոչ, Հագուստ։ ոչ, Կենդանի։ չէ, Բանջարեղեն։ Ոչ։ չէ, Գրենական պիտույք։ Ոչ։ այո, գրենական պիտույք, Գրիչ։ չէ, ոչ, կարող ենք հուշել, այն պատրաստված է փայտից։ Կանոն։ Կեցես Աննա, այո։ Մենք Աննայի մոտ թաքցրել էինք կանոն նկարը, որը նա կարողացավ գուշակել հարցերի միջոցով։ Հիմա հաջորդը կխաղա Մարիկան։ Հիմա ես տեսնեմ, ահա։ Դե պտտվիր։ Հարցեր ենք տալիս։ Բանջարեղեն։ Ոչ։ Ես կենդանի եմ։ Ահա, երբ որ իմացանք, որ պատկերված է կենդանի, երեխաներ, հաջորդ օգնող հարցն է։ Ես ընտանի, թե վայրի կենդանի եմ։ Ես ընտանի եմ, դե վայրի։ Ընտանի։ Ահա, սա արդեն ավելի հուշող է։ Երբ որ դուք իմացաք, որ կենդանին ընտանի է, արդեն կարող եք թվարկել ընտանի կենդանիներին։ Դե հուշի Աննա, ձայնը ոնց է հանում այս կենդանին։ Այտենց, ոնց է հանում։ Այո։ Նկարում պատկերված էր խոս դուք տեսակ։ Հարցերի միջոցով մենք փորձեցինք գուշակել։ Եվս երկու նկար, երեխաներ։ Ահա, Աննա։ Դու ունես արդեն նկարը, խնդրեմ հարցերը։ Կահույք եմ։ Ոչ, Հագուստ եմ։
Ոչ։ Երաժշտական գործիք է։ Այո։ Նոտար։ Ոչ։ Հիմա տեսեք, երաժշտական գործիք, երեխաներ, դա մեծ խումբ է։ Այստեղ էլ չէ, մենք կարող ենք առանձնացնել եւ հարցնել. արդյոք ես ստեղնաշարային գործիք եմ։ Ոչ, դու ստեղնաշարային գործիք չես։ Արի հուշենք։ Ասա դու լարային գործիք ես։ Գիտար։ Ոչ։ Ջութակ։ Այո, ասա այո։ Այո, գուշակեցիր Աննա։ Նկարում պատկերված է ջութակ։ Եվ վերջին նկարը ահա, Մարիկան պիտի գուշակի։ Արի ես քեզ օգնեմ հարցերը տալ։ Պատտվի։ Աննա, ես կենթանի եմ։ Ոչ։ Տեսա, ես Ես երաժշտական գործիք եմ։ Ոչ։ Ես կենթանի եմ։ Ոչ։ Հարցրու ասա, ես միրգ եմ թե բանջարեղեն։ Ես միրգ եմ դե բանջարեղեն։ Բանջարեղեն։ Ահա, նկարում պատկերված է բանջարեղեն։ Մարիկա, հիմա ասա, ինչ։ Գազար։ Այո, այդ ինչպես գուշակեցիր այդպես արագ։ Գազարը քո ամենասիրած բանջարեղենն է։ Նկարում իհարկե պատկերված էր գազար, որը Մարիկան գուշակեց շատ հեշտ։ Ապրեք, սիրելի երեխաներ, դուք հրաշալի խաղացիք։ Այս խաղերի միջոցով հարստանում է ձեր բառապաշարը, արագ կողմնորոշվելու կարողությունը, ինչպես նաև երևակայությունը։ Դե ինչ, առաջարկում եմ անցնել հաջորդ խաղին։ Իսկ հաջորդ խաղի համար մենք կմոտենանք գրատախտակին, որի վրա ունենք ցուցապաստառ։ Սիրելի երեխաներ, մենք հաղորդման սկզբում ասացինք, որ յուրաքանչյուրս ապրում ենք մեր քաղաքի, մեր գյուղի, մեր թաղամասի, մեր բակի տանը։ Եվ այսօր երեխաներ մենք միասին կխոսենք, թե ինչ է պետք անել դրսում եւ ինչ պետք չի անել դրսում, երբ օրինակ առանց մայրիկի եք բակում խաղում։ Դրա համար մենք ունենք այստեղ գեղեցիկ ցուցապաստառ, որի վրա յուրաքանչյուր իրավիճակ մենք հենց հիմա միասին կքննարկենք։ Ինձ մոտ կգա Աննան եւ մենք կսկսենք առաջին նկարից։ Աննա ջան, կանգնիր մյուս կողմում, կեցցես։ Նկարում պատկերված է երեխա, որը փորձում է ձեռք տալ անծանոթ իրերի։ Կարելի է։ Չի կարելի ձեռք տալ անծանոթ իրերի։ Այո, ձեռք մի տուր անծանոթ իրերի երբեք, որովհետև չի կարելի։ Հիմա արի տեսնենք հաջորդ նկարում ինչ են ուզում անեն երեխաները։ Ուտում են անծանոթ բույսեր։ Կարելի է, Աննա։ Ոչ, չի կարելի, քանի որ կթունավորվեն։ Կեցցես, մի կեր անծանոթ բույսեր եւ սնկեր, որովհետեւ կթունավորվես։ Ապրես Աննա, դու նստիր, ինձ մոտ է գալիս Մարիկան եւ մենք շարունակում ենք։ Մի հատ տեսնենք, ինչ է անում աղջիկը Մարիկա ջան։ Անծանոթ մարդերի մոտ է գալի։ Գնաց անծանոթ մարդկանց հետ եւ փորձում է զրուցել նրանց հետ, կարելի է։ Ոչ։ Ահա, մի խոսիր անծանոթ մարդկանց հետ եւ կարելի է նստել անծանոթ մարդու մեքենան։ Ոչ։ Ապրես Մարիկա, Աննա, արի շարունակենք։ Խնդրեմ, ինչ ես այստեղ տեսնում։ Մի խաղա ամայի վայրերում։ Ահա, նկուղներում եւ ձեռնահարկերում։ Սիրելի երեխաներ, սա հատկապես ես տեսնում եմ, երբ դուք որոշում եք խաղալ պահմտոցի։ Դուք կարող եք տարվել խաղով եւ հեռանալ ձեր բակից, որոշել թաքնվել որևէ նկուղում կամ ձեռնահարկում։ Չի կարելի ամեն դեպքում բակից հեռանալ եւ թաքնվել անծանոթ վայրերում չի կարելի։ Շարունակեցինք։ Եթե քեզ ուզում են ուժով տանել, օգնություն կանչի։ Եթե քեզ ուզում են ուժով տանել, մենք այստեղ քննարկեցինք դեպք, որ չի կարելի խոսել, բայց եթե այնպես է ստացվել, որ որևէ մեծահասակ փորձում է քեզ ուժով քաշել, ինչ պիտի անես։ Պետք է արագ փախչել եւ Ահա, պետք է արագ փախչել եւ կանչել օգնություն այլ մեծահասակների։ Ապրես Աննա ջան։ Այս մեկն էլ արի ասենք միասին։ Զգույշ եղիր ջրում լողա, միայն Թույլատրելի վայրերում Աննան կարդում է ցուցապաստառի վրա գրածը։ Իսկ այն մեզ հուշում է, որ չի կարելի լողալ անծանոթ վայրերում, որովհետև դուք չգիտեք, թե այդտեղ ինչ վտանգներ կարող են թաքնված լինել։ Ապրես Աննա, Մարիկա, արի վերջին նկարը միասին մեկնաբանենք։ Հələ տես ինչ է կատարվել։ Ավտո է գալի, տղան սահնակով սահում է և բանա ավտոն գալիս է
Սենց։ Ահա, երեխաներ, դուք կարող եք սառույցի վրա սահելիս լինել, որը մոտ կլինի ճանապարհին, եւ պատահաբար դուք զգույշ չեք լինի եւ դուրս կգաք փողոց դուրս կգաք, որտեղ կարող է հայտնվել Ավտո։ Սիրելի երեխաներ, այս բոլոր վտանգները թաքնված են բակերում, որոնց որ դուք միգուցե ուշադիր չեք եղել։ Այսօր մենք ձեզ ներկայացրեցինք բազմաթիվ իրավիճակներ, որոնք կարող են վտանգել ձեր անվտանգությունը եւ ձեր առողջությունը։ Խոսքեք տալի, որ այս ամենը մտապահելու եք։ Այո։ Եվ անպայման պատմելու եք ձեր այն ընկերներին, ովքեր բաց են թողել այսօրվա մեր հաղորդումը։ Սիրելի երեխաներ, խոսեցինք անվտանգության կանոններից, խոսեցինք ձեզ չվնասելուց եւ ուշադիր լինելուց։ Դրա համար այսօր էլ եմ ուզում, որ քնելուց առաջ անպայման մտածեք, ինչ լավ բան եք արել վտանգից խուսափելու համար։ Եթե չմտաբերեք, մի հուսահատվեք, որովհետև վաղն անպայման կունենաք ժամանակ դա անելու։ Եթե ունեք բարի սիրտ, եթե ունեք օգնող ձեռք եւ եթե ունեք շատ գիտելիքներ։ Այսօրվա համար ես պատրաստել էի այսքանը։ Ես ձեզ ասում եմ ցտեսություն, մենք դեռ անպայման հանդիպելու ենք։